Բարձր, երեխեք ջան, բարձր ասեք։ Ես ուղղակի հաճույքի համար ծառայություն ստանալու հարկ ենթադրենք։
Բանի որ ամբապել համարում են մեր երկրացունձի երկին մոլորակի թոքերը, ինչպես նաև կենսապազմոզանությունը հիմնականում դնակում են անտարներում, ուստի անտարների վերացումով կենսապազմոզանությունը նույնպես մեր կրճատում է։ Thank you.
որ մի հատ ցիվի թափի պատճառով ասեմ, ինչ որ կենթանու կարող ես մնաստալ ու այս բանի մեջ, որ հետո որ նոր ցանկը ծնվում է առանց ծնողի։ Հակապրեք է, ներեցեք, ասեք։ Ես որտեղ կապ ունեմ, յանք այնտեղ չի կարելի ախտոտել, որպեսի կենթանիներ ցածեն։ Շատ լավ։ Դուք ասեք, որտեղ այդ նախ սկուտիշները ուտում են այդ ծուները եւ նրանք մահանում։ Ես դուք չի կարող ախտոտել ուտում։ Կարող են մահանալ շատ կենթանիներ եւ նրանց փոքրիկները կարող են աճել առանց մայր, նրանց մեջից կարող դիմանալ սրտային, որ հասկացանք, որ այնտեղ աղբից կենդանիները սատկում էին և իրենց տեսակները հազվադեպ ոչնչանում էին, այնտեղ մարդիկ էլ բացում էին և նկարում էին իրենց մեջի պարունակությունը, և նաև այնտեղ վերջում ցույց տվեց մի հրճյուն, որը դեռ ծնունդ չէր, դուրս էր եկել և մայրիկին չէր, մայրիկը այնտեղ չէր, որովհետև մայրիկը սատկել է։ Հիմա շարունակենք գործել։ Էլ է, բոլորը չենք, տոպրակներից մի քիչ են
Բնականում իջնում հաշվածը, որ մոտավորապես 20 րոպե, դա ամենաշատն է։ Մաքսիմում 20 րոպե է մարդը օգտագործում է տոպրակը, արտադրվում է մի վայրկյանում, բայց բնության մեջ 10-20 տարի պետք է, որ տոպրակը երբեմն այդ վերջինություն ինքը քայքայվի։ Պոլիեթիլեն տոպրակների պատմությունից մի քիչ 1957 թվականին առաջին անգամ սկսեցին արտադրել պոլիեթիլենային տոպրակ։ Սկզբում օգտագործում էին միայն սենց սունդը փաթեթավորելու համար, հետո արդեն սկսեցին օգտագործել որպես սենց պայուսակներ, որոնք մենք գնում ենք, գնումներ ենք կատարում, ամեն ինչ գնում ենք մեջը, շատ ենք օգտագործում։ 1980 թվականից մինչև հիմա շատ օգտագործում ենք։ Եթե նաև գրաֆիկին, ամբողջ աշխարհում ինչքան են օգտագործում պլաստիկը։ Ուրեմն պլաստիկի արտադրությունը շատ մեծ քանակով 1950 թվականից սկսած սկսեց աճել։ Հետո Եվրոպայում նկատեցին, եվրոպական արդեն զարգացած երկրներ, 2002 թվականին նկատեցին, որ արդեն շատ է լինում պլաստիկի ախտոտումը, ու սկսեցին արդեն քիչ բան անել։ Տեսնում եք, այս սեղումը Եվրոպայի ցուցանիշն է, 2002 թվականին սկսեցին գոնե չշատացնել պլաստիկի արտադրությունը, իսկ ամբողջ աշխարհում դեռևս շատանում է, դեռևս պլաստիկի արտադրությունը բարձրանում է։ Thank you.